Ողջ երեկոն քոնն էր կարծես։ Ողջ երեկոն իր բոյրերով ու ջերմությամբ։ Երկարափեշ եթե լիներ հագուստը քո, ես կասեի, որ երեկոն քարշ է գալիս քո հետևից։ Սակայն կարճ էր հագուստը քո, և երեկոն ամփոփվում էր քո ծնկների ծալերի մեջ։ Կարճ հագուստիդ, կարճ փեշերի կարի ներքո։ Վերջալույսի արևը շեղկտել էր քեզ ու շուլալվել քո հագուստի կոճակներին։ Վերջալույսի շեղ շողերի միջնորդությամբ երկարում էր քո ստվերը ու քայլում էր քեզնից առաջ հմայքին պես։ Մենք հանդիպեցինք։ Եվ ի՞նչ կատարվեց։ Արդյոք հասկացար։ Կարծես թե կյանքը հանկարծ լվացվեց, անվերջ խաղալուց կեղտի մեջ կորած մանուկի նման։ Օդը, որ կարծես գորշ մշուշով էր կեղևակալված, կեղևաթափվեց տեսքով անձրևի, ձյան կերպարանքով։ Եվ օդի համը զգացինք կրկին։ Այնպես էր համեղ, առարկայացած, որ չես կամենում ուտել պարզապես։ Մենք հանդիպեցինք։ Եվ ի՞նչ կատարվեց, հասկացար արդյոք։ Հարազատության այն զգացումին, որ կյանքն էր ջոկ-ջոկ երկուսիս տվել, քնքշանք խառնվեց կրկնակի չափով, որից ստացվեց մի սեր անվախճան։ Եվ արթնացավ մեջս հանկարծ ինքնաձաղկման և ամոթի տարօրինակ մի ցանկություն։ Եթե կյանքում կա քեզ նման մի թանկություն, ես ինչպե՞ս եմ կյանքին նայել էժան աչքով։ Ոչ թե անուշ մի հայացքով, այլ մի տտիպ, հաճախ դառը, նաև կծու մի հայացքով ու թույլ տվել, որ նողկանքը տեղից հանի հիացմունքին, ինչպես եմ հաճախ իջել, ստորացել, բարկանալու և դատելու աստիճանի, չարանալու և ատելու աստիճանի, հոգով սրտով ներողություն։ Դու մի լինի այսքան բարի։ Բարությունդ ես կարող եմ լոկ մեկ բանով փոխհատուցել։ Իմ անարժան շփոթությամբ և թերևս այն տագնապով, որ տարօրեն շատ է նման անվերջ մեռնող ու հարություն անվերջ առնող հին դիցերի։ Իսկ ինձանից ինչի՞ ես դու այդպես քաշվում և ամաչում։ Ինչ է, մենք նոր ծանոթացանք։ Իրար դեռ լավ չենք ճանաչում, բայց ամաչկոտ իմ սիրելի, չէ՞ որ ես քեզ գիտեմ ու ճանաչում եմ առնվազն մի 40 կամ 4000 կարճլիկ տարի։ Դու ինչպե՞ս ես դա մոռանում ու քեզ պահում ես այնպես քաշված և ամոթխած, կարծես նոր ենք ծանոթացել և դեռ կարգին չենք ճանաչում մեկս մեկին։ Չէ, սիրելիս, մենք նորասեր զույգ չենք բնավ։ Սիրո քայլող հուշարձան ենք, վաղնջական ու հինավուրց։ Ես քեզ անգիր ու գոց գիտեմ, կրակի պես։ Այն կրակի, որ ստվերով մեզ նկարեց քարանձավի խոնավ պատին։ Եվ բոցեղեն իր ճագնապով ճիշտ ու ճկուն կերպավորեց քո խլիրդը, իմ խայտանքը, իրարատենչ մարմինների մեր փոխադարձ ճարակումը, որից դիցեր ու աստվածներ ծնունդ առան, մեր մեծացած մանուկների ծանոթ տեսքով։ Այսուհետև ինձ հավատա, էլ չպիտի ես հագվեմ կյանքի առախտաղարդի ծանրության տակ։ Առանց այդ էլ ես հագված եմ բեռան ներքո այն վիթխարի երգեհոնի, որ ի ծնե սաբաթվել է իմ շալակին։ Թող հնչի նա և անցիր դու։ Իսկ սիրո մեջ ամեն սկիզբ միշտ տարբեր է։ Վերջն է նույնը։ Վերջն է նման։ Սակայն մեզ ինչ վերջը սիրո, վերջի մասին թող մտածի վերջացողը։ Մերը սկիզբն է։ Եվ ուզում եմ, որ որ սկիզբը լինի այնպես, ինչպես հիշիր։ Այն ժամանակ, երբ կրակը մեզ իր ստվերով նկարեց քարանձավի խոնավ պատին, ու բոցեղեն իր տագնապով ճիշտ ու ճկուն կերպավորեց քո թրթիռը, իմ սարսուռը, իրարատենչ մարմինների մեր փոխադարձ ընդգրկումը, որով կյանքի կրակը միշտ մնաց անշեջ, ծխանման տառապանքով ու բոցաձև երջանկությամբ։ Իսկ աշխարհում երջանկությունն ավելի է տարողունակ, քան տանջանքը։ Թե չէ սողուն ժամանակ այսպես արագ չէր սլանա։ Երջանկության ժամը վայրկյան դարձնելով։ Ուրեմն արի մենք իրարից զուր չմաչենք, շատ չծխանք, որ սերը շարունակվի իբրև զուտ բոց, իբրև սնունդ մեր ատիպար աստվածների։ Այն ինչ կյանքում մոռացվում է, միշտ չէ, գիտեմ, իսկապես որ արժանի է մոռացության, բայց մոռացիր քո վարանքը, քո ամաչկոտ շարժուձևը, որովհետև մեր պեսների համար, գիտես, ամաչելն է արդեն ամոթ։ Այո, ամաչելն է ամոթ։ Բացվիր։ Բացվենք։ Եվ մոռանանք, որ մենք նոր ենք ծանոթացել։ Բացվիր։ Բացվենք։ Եվ արթնանա մեր հոգու մեջ հավերժ տիրող մտերմությունն ամենահաղթ։ Եվ մենք բռնած իրար ձեռքից, ետ ճամփորդենք հեքիաթի պես դեպի այնտեղ, որտեղ էինք մի 40 կամ 4000 կարճլիկ տարի։ Եվ այնտեղից նոր սկսենք ճանապարհը մեր նոր սիրո, վերադառնանք մենք դեպի մեզ։ Մենք դեպի մեզ։ Դեպի մեզ։ Thank you.